Ինչ հարցում եք դուք, ասում եք հարցում ենք ստացել, թե դա հանցակարգ է, եթե հանցակարգ հետախուզողին բռնում են, իրանք մեզ հարցում են, մենք էլ հարցման պատասխանում ենք, իրականում նա մեր կողմից հետախուզումա, թե հետախուզում չէ, դա բոլոր հետախուզողները, որը հայտարարված է միջազգային հետախուզում, մենք պարտավոր ենք այդ հարցման պատասխան, նույնն էլ իրանք են, իրանք հաստատել եք, որ հետախուզողն է, իսկ երբ եք ստացել իրենցից հարցումը եւ երբ եք պատասխանել? Նույն օրը ստացել ենք, նույն անմիջապես պատասխանել։ Իսկ երբ ձեր պատասխանը ուղարկեցիք, իրեն արդեն ուղարկել էին Բաքու, թե այդ հարցին չեմ պատասխանում։ Տեղեկությունը կար ամեն դեպքում հրապարակային, կար այդ տեղեկությունը, որ դուք պատասխանեցիք իրենց, թե դեռ չկար։ Իմ չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև դա մենք մեր ընթացակարգից չենք շեղվել, մեր գործառույթները չենք շեղվել։ Այսինքն ռուսական կողմի շտապողականություններ, որ հայտնվեց Բաքվում, եթե մենք չենք ուշացել։ Տեսեք, հիմա մենք նմանատիպ հետախուզողներ էլ ունենք, որ բռնել են, բաց են թողել, եւ դուք էլ եք տեղակել, ունենք, դե դա արդեն ռուսական կողմը կարեթաց։ Չեմ կարող ասել, դա քաղաքականը։ Այնակ Միրան Պողոսյանին, որ բռնեցին, հետո բաց թողեցին, հա՞։ Դրա հետ կապված մենք հարցում չենք ստացել։ Իսկ ում հետ կապված ունեք հարցում, եք քաղաքական նախկին բանն է, պաշտոնյաններից։ Անկեղծ ասած չեմ կարող ես պահին հիշեմ, բայց կոնկրետ Միրան Պողոսյան մենք հարցում չենք ստացել։ Եվ պարոն Ղազարյան, կան Հայաստանում պաշտոնյաներ, որոնք ծառայական մեքենաները եւ ուղեկցող մեքենաները երթևեկում են փարոսիկներով, նույնիսկ պական պատգամավորներ սա խնդրարարության համար մասնակցում որպես գլխավոր դատախազը եւ նրանց հասարակող մեքենաները քնչական կողմից։ Նարեկ ջան, ես փաստ չունեմ այս պահ, եթե կա ուղարկեք նայեմ։ Բայց իրենք իրավունք ունեն։ Ըստ անհրաժեշտության ունեն։ Կա դրան քանելու անհրաժեշտություն։ Նո, նայած իրավիճակից ելնելով, դա եթե իրանք այս պահին խախտումը հիմա տեսեք, ես էլ ունեմ փարոսիկներ, բայց փորձում ենք աշխատենք, շարժվենք եւ կվերջացնենք ձեր խոսքը։ Մենք փորձում ենք ամեն ինչ անենք օրենքի։ Ես իմ շարժությունը երբեւե խախտում չի անում։ Եթե որ երթևեկում է փարոսիկներով, դա ի՞նչ առավ, ի՞նչ նայելի դրա անհրաժեշտությունը։ Դե տեսեք, հիմա կոնկրետ օրինակ քնչական կոմիտեի հետ կապված կարող է պետք է անմիջապես հրատապ կարգով դեպքի վայր գնալ։ Բնական արդեն պարզ է, որ պետք է նաև ինչ-որ փարոսիկները միասին ձայնային ադրանշանների միջոցով ճանապարհը բացեն, որպեսզի կարինա շուտ հաստի դեպքի վայր։ Շնորհակալություն։ Մերսի։